հիշեցնել Հայ հեղափոխական դաշնակցության շրջաբերականը։ Հիմա թիվն ու ամսաթիվը չեմ հիշի, համաձայն որի դուք 004 մինչև այդ 3 հատ էր եղել։ Հետաքրքիր է, խնդրում եմ 001, 002, 003-ն է բացահայտեք, արդեն մեծ կասկածներ ունեինք։ Վայ Աստված չանի այդ տենց լինի։ Լսեք, էդ ա ձեր տեսլականը, չլինի Հայաստանի Հանրապետություն, լինի գուբերնիա։ Այս անգամ այդ մետրոպոլիան ինչ կորոշի կտրել Հայաստանից։ Տիկին Տիկին Վարդանյան։ Տիկին Վարդան, մի բան ասեք։ Լռեք։ Տիկին Վարդանյան։ Տիկին Վարդանյան։ Տիկին Ջուրայ։ Տիկին Բայց ես, քանի որ տիկին Վարդանյանն այսպիսի աժոտաժ առաջացրեց եւ իրեն իրավունք վերապահեց ինձ ընդհատել, տիկին Վարդանյան, ես ուզում եմ հանրային ասել, ձեզ չեմ մեղադրում, անձամբ ձեզ ոչ մի բանի մեջ չեմ մեղադրում, որովհետեւ դուք անկեղծորեն հավատում եք, որ դուք ճիշտ եք։ Ճիշտ է, դա սխալ է, բայց ինձ թվում է, դուք մտածում եք, որ դուք ճիշտ եք եւ դուք ձեր պոռթկումները անկեղծ են։ Ցավոք սրտի ձեր այլ գործընկերների նկատմամբ չեմ կարա նույնը ասեմ։ Իրանք գիտեն, որ ճիշտը ես եմ, բայց իրանք ասում են այդ նույն նարատիվները այլ նկատառումներով։ Նենց որ դուք մտածելու բան չունեք այդ առումով։ Հիմա անցնենք առաջ։ Ես նորից եմ կրկնում եւ զարմանալի չի, որ այդ սրա վրա էս աժոտաժը առաջացավ։ Ձեր տեսլականը հետեւյալն է. Հայաստանի Հանրապետություն անկախ ինքնիշխան պիտի գոյություն չունենա։ Պիտի լինի գուբերնիա, ինչը մի անգամ արդեն արել եք 100 տարի առաջ, նորից ուզում եք նույնը անեք, դուք որոշները ազնիվ մղումներով, բայց ես խորը կասկածներ ունեմ, թե այդ քաղաքական ուժը կամ որոշ քաղաքական ուժեր իրենց ծրագրեր ներկայացնելիս, իրենց առօրյա գործունեությամբ մեջ զբաղվում են եւ ելնում են Հայաստանի Հանրապետության շահերից, մտահոգ են Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության եւ անկախության համար։ Կառաջարկեի գլուխը բարձին դնելուց առաջ մի քիչ մտածել այս մասին, բայց ես դեռ ինձ հատուկ լավատեսությունը չեմ կարող հայտնել, ցավոք, դա անհույս գործ է։ Հայցերի մասին, տիկին Գալստյան, այո, եւ սա հանրահայտ է, որ համաձայնագիրը ենթադրում է, համաձայնեցված տեքստում կա կարգավորում այն մասին, որ կողմերը պարտավորվում են եւ պատրաստակամություն են հայտնում հետ քաշել միջազգային իրավական ատյաններում միմյանց նկատմամբ հայցերը, գանգատները, վեճերը եւ պարտավորվում են ապագայում չներկայացնել հայցեր, որոնք կվերաբերեն խնդիրների, որոնք գոյություն են ունեցել կողմերի միջև մինչև ստորագրման պահը։ Այս համատեքստում, տիկին Գալստյան, ես այլևս ավելորդ եմ համարում պատասխանել 60 միլիարդի կամ այլ հարցերի մասին ձեր մտահոգություններին։ Ինչ վերաբերում է, ինչ վերաբերում է, սաղ ասեցի։ Արտական։ Շնորհակալություն, պարոն Միրզոյան, ըստ էության մի քաղաքական ուժի ներկայացուցիչ եւ խայտառակ դիվանագիտական պարտություններ արձանագրած արտաքին գործերի նախարարը անկախություն մերժելու մեջ մերժում է կամ դրժում է տեսնել մի քաղաքական ուժի, որը անկախություն է կերտել, եւ մի քաղաքական ուժի ներկայացուցիչ, որի 7-ամյա կենսագրությունը հետագիծը աղետներով, հայրենազրկումով, ցեղասպանությամբ, բռնի տեղահանություններով, 5000 մեր որդիների արյամբ է շաղախված, հանկարծ դուք ձեզ թույլ եք տալիս բարոյականության բոլոր կարմիր գծերը հատել եւ մեղադրել Դաշնակցությանը, եւ ես զարմանում եմ, որ արտգործնախարարը նաեւ Սիվիկի պադվալներից է օգտվում, հերթական ինչ որ Սիվիկի պադվալներ, որտեղ ծնվել են Դաշնակցության կեղծ շրջաբերականները։ Անհարմար է։ Եթե դուք այդ պատրաստվածությամբ եք մտնում դիվանագիտական բանակցությունների մեջ, ուղղակի կարելի է կարեկցել Հայաստանին։ Եվ որևէ մեկը ձեզ թույլ չի տվել, Դաշնակցությանը մեղադրել եւ հանրային բան, հանրային տարածքներում տարածել, թե իբրև թե Դաշնակցությանը դեմ է անկախությանը կամ պետականությանը։ Ուղղակի անհարմար է։ Մի հատ նայեք ինչ հետագիծ եք թողել։ Մի հատ նայեք, որ ձեր պետականության օրոք 18 թվականի ձեր որդեգրած զրո կետից հետո արյուն, հեղեղ, կորսված երկիր, Արցախի հանրապետություն, կայացած պետություն, ցեղասպանություն, գերիներ, նայում ես գերիների դատավարությանը, մեռնել եք գալիս ա, որ դու այդ ժողովրդին ես պատկանում։ Ու հիմա բաց ճակատով եկել եք այս կամերաների առաջ, փորձում եք Դաշնակցությանը մեղադրել, ուղղակի անհարմար է։ Ես հասկանում եմ, որ բարոյականությունը եւ քաղաքականությունը իրարից այդքան հեռու են, բայց չի կարելի հանրահռչակել այդ մտքերը, անհարմար է։ Քիչ առաջ ես ձեզ փորձում էի, բան, ձեր մեջ ինչ որ անկեղծության նշույլներ տեսնել։ Ուղղակի չի կարելի։ Եվ դուք, առաջինը դուք եւ ձեր քաղաքական ուժը, քնելուց առաջ մի հատ մտածեք, ինչ հետագիծ եք թողնում եւ պատմությունը ինչ է դաջելու ձեր ճակատին։ Հարգելի տիկին Գալստյան, իմ անկեղծությունը բաց է եւ անթաքույց։ Հիմա տեսնում եք, չեք տեսնում, ձեր պրոբլեմն է։ Ես օգտվում եմ միայն մի պատվալից։ Բոլորն են տեսնում ձեր անկեղծությունը, ձեր ձեռագիրը, ձեր հետագիծը։ Տիկին Գալստյան, դուք պատվալներով եք հետաքրքրված, ուզում եմ ասեմ, նույն անկեղծությամբ, որ ես անձամբ օգտվում եմ միայն մի պատվալից, դա ԱԳՆ-ի շենքի պատվալ գծիկ գարաժն է։ Ուրիշ պատվալներից ես չեմ օգտվում։ Ձեր պատվալներից է դուրս եկել։ Մյուսը՝ Դաշնակցություն եւ անկախություն հարաբերությունների մասին։ Փառք Աստծո, ինֆորմացիան բաց է, նայեք Դաշնակցության դիրքավորումը անկախության շարժմանը 1998, 90, 1988, 89, 90, 91 թվականներին։ Հանրային հրապարակային իրանց դիրքորոշում։ Ինձ մի լսեք, կարդացեք Դաշնակցության հայտարարությունները։ Ես ուրիշ բան էլ եմ ուզում ասեմ։ Դա ընդհանրապես անկախությունը ողջունող տպավորություն չի թողի ձեզ վրա, կարծում եմ։ Մյուսը, եթե այդքան խոսակցությունը ժամանակային առումով ընդլայնում ենք եւ օրինակ գնում ենք առաջի հանրապետություն, կրկին ինձ մի լսեք, կարդացեք, այս արդեն ի պաշտպանություն Դաշնակցության եմ ասում, կարդացեք Սիմոն Վրացյանը չեք սիրում, մի կարդացեք Սիմոն Վրացյան, կարդացեք մյուսներին, Քաջազնունի կարդացեք, կարդացեք 1919-ի երկրորդ կեսից սկսած Դաշնակցության առաջնորդների դիրքորոշումները։ 6 ամիս դե դրանից մնաց։ Հիմա լսեք, պարոն Խաչատրյան։ Դե 6 ամիս հետո ինչ եղավ։ Լավ, մի տարի հետո, ներողություն։ Բանը։ Ախր խառնեցիք է, ես ինչ էի ասում։ Կարդացեք Դաշնակցության առաջնորդներին եւ ախր հրապարակային էլ է, վստահ իրանք կարդացել են, ոնց կարող է չեն կարդացել։ Ձեր ղեկավարները, Տիկին Գալստյան, հասկացանք, էլի ձեր ժամանակ էլ մի ավելի ուրիշ ցեղասպանված ժողովուրդ ա եղել, թվերն էլ համեմատելու չեն։ Երբ որ ազգի առաջնորդություն այս կամ այն չափով եղել է Դաշնակցությանը, հիմա բան չի էլի, սկսենք, բաներ կան, որ այսինքն եթե մի արհավիրք պատահում է, ասենք հիմա Աստված մի արածի 80 կամ լավ, 88 թվին եղել է երկրաշարժ, դա պիտի վերագրենք այն մարդուն, որ եղել է բան է։ Եթե ուզում եք, եթե ուզում եք, շատ լավ, Աստված իմ, եթե ուզում եք մտնենք այդտեղ, մտնենք այդտեղ։ Նոր եւ վերադառնանք բուն թեմային։ Այո, ես համոզված եմ, այն արհավիրքը, որը տեղի ա ունեցել, դրա սերմերը ցանվել են ամենասկզբում, դա բետոնվել ա, ցեմենտվել ա այն քաղաքականության շնորհիվ, որը վարվել ա ձեր օրոք կամ ձերոնց օրոք, եւ ես նորից վերադառնում եմ խոսակցության այն կետին։ Էս այն հարցն էր, որ պիտի վաղուց լուծված լիներ, լուծված լիներ ձերոնց կողմից, ձերոնց հաջորդների, որը չգիտեմ ձերոնք են թե չէ, կողմից, ձերոնցից առաջների կողմից, ներոնց կողմից, վաղուց պիտի լուծված լիներ, չի լուծվել, եղել այն ինչ որ եղել ա։ Մենք առաջարկում ենք, տեսնում ենք, համոզված ենք, որ էս ա ճանապարհը, էս ա լուծումը։